Ես կարծում եմ, տենց մտածել է, որ բավարար չի այդ բանավեճը իր եւ Ռոբերտ Քոչարյանի մեջ, թե ով է իշխանության բերել քաղաքացիական պայմանագիրը, եւ մինչեւ հիմա չի հասկացել, որ այսուհետ իշխանության բերում է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կամ ինչ որ մեկը չէ, որ ինչ որ մեկին պետք է պաչի եւ դրանով իշխանության բերի, եւ կարծում եմ տենց փորձում է այդ բանավեճի մեջ Ռոբերտ Քոչարյանի հետ, այսպես ասած, միավորներ հավաքել։ Դա իր, դե գիտեք ինչ, ինքը որ մեր մասին վատ բան ասում, մեր վարկանիշը բարձրանում է։ Ես նույնիսկ առաջարկում եմ պարոն Սարգսյանին հաջորդ ընտրություններին իր դեմքով արդեն հանդես գալ ընտրություններին, մասնակցել բանավեճի, հանրային հեռուստատեսության, որը նախատեսված է օրենքով, քարոզարշավ անցկացնել, քաղաքական գործչին, որը որ տենց հայտարարություններ է անում, ճիշտ տրամաբանությունը դա է։ Ինչ վերաբերում է այդ բառերին, կապիտուլյանտը, բան, ասենք, մերժվածի կողմից մենք արդեն ասել ենք, նախ ինքը հայ ազգի կողմից մերժված եզակի անձնավորությունն է, երկրորդը կապիտուլյանտն էլ է ինքը, որովհետև այն ամեն ինչ, ինչ որ ինքը արել է Հայաստանի բանակի հետ, այն ինչ որ իրանք արել են Ղարաբաղի հետ, կարծում եմ նես չի, չէ, որ մի գիշերվա մեջ այն ամեն ինչը, ինչ որ 2020 թվականին տեղի ունեցավ, տեղի ունեցավ։ Վերջի վերջո չենք մոռանում, որ 2018 թվականից այս կողմ Հայաստանի Հանրապետության մասին խոսելով, Հայաստանի Հանրապետության շահի մասին խոսելով, իր մերձավոր շրջապատի, իր փեսեքի, իր մնացածի բարեկեցությունն է մեծացել, ոչ թե բանակի, որ ինքը 80-ականների զենքերով էր զինվում, բայց իրանք 2000-ականների, 2007 թվականի ջիպերով եւ դղյակներով էին ապրում։ Թող մի հատ դրա մասին խոսել, ամոթ է։ Ասում եմ, ինքը խոսում է, շատ լավ է, թող խոսա, ասում եմ, թող իր դեմքով մասնակցի ընտրություններին, ավելի մեծ լավություն մեզ արած չի։ Եթե իրենք մասնակցեն, այն նախաձեռնություններին, որոնք պահանջում են իշխանության հրաժարականը, ինչ նախաձեռնություններ։ Չգիտեմ, ինչին ուզում է, թող միանա, այս 5 տարի է, 6 տարի է, հա միանում են, անընդհատ թող միանան։